րոպե, ասեմ, թե դուք արդեն հասկացաք, որ մենք գնում ենք ու սրանից սարքենք։ Շտապ։ Գնյոց։ Մեզ անհրաժեշտ են ելակ, Պոչկայից գնի ներես ելակը։ Միստր Հա, Բանան, լսում եմ ձեզ, եկա։ Պարտադիր համով յոգուրտներ եւ շոկոլադ։ Ելակը ուտելու փոխարեն ցանկալի է կտրել ու բանանի հետ սարքել պյուրե։ Իսկ հիմա ամենակարևորը։ Յոգուրտի հարցում ուշադիր կլինեք, դրանից է կախված համը։ Իմ դեպքում Մարիանայի ըմպելի յոգուրտներն են։ Հեյ! Ակրոբատիկ տրյուկներ անելը պարտադիր չի, իսկ այ երգելը Շալալալա։ Մի խոսքով դասավորում ենք, վրան լցնում յոգուրտի զանգված, դնում վառարան, որ սառի։ Մինչև զանգվածը սառում է, Աստվածային պարեր ստուդիո։ Հալացնում ենք շոկոլադը, սառած պեչենիկները թաթախում մեջը և նաստալչաս փորձարկմանը։ Մամա ջան։ Անկեղծ ասած, ես չէի սպասում, բայց շատ համով էր։ Մի խոսքով ապրեմ ես։ Bye։